Փաշինյան 3 միլիոն դրամ պարգևավճար պատգամավորներին, 0 դրամ թոշակառուներին։ Սա լսենք եւ շարունակենք։ Կարծում եմ, որ մենք այն ավանդական ձևերով էլ թոշակ պետքա չբարձրացնենք։ Մենք պետքա գնանք այս ճանապարհով, իմիջիայլոց Կենսաթոշակները չբարձրացնելու մասին հայտարարած Նիկոլ Փաշինյանի կառավարությունը 3 միլիոնական դրամ պարգևավճար է բաժանել պատգամավորներին։ Կարգադրությունը ստորագրել է խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Իշխանությունը բաժանում է 3 միլիոն դրամ պարգևավճար մեկ անձի, բայց թոշակառուն ըստ իշխանությունների 10,000 դրամ ավել ստանալու իրավունք չունի։ Սույն մոտեցումը առաջացնում է ոչ միայն ֆինանսական, բարոյական խնդիր, այլ խորացնում է առանց այդ էլ խորը սոցիալական անվստահությունը, ոտնահարում է մի շարք այլ արժեքներ, այդ թվում մարդու արժանապատվությունը, ժողովրդավարական հասարակությունում, սոցիալական քաղաքականության հիմքում պետք է լինի մարդը հատկապես ամենախոցելի խմբերը, թոշակառուի թոշակի իրավունքը բխում է վերջինիս ողջ կյանքի ընթացքում, աշխատանքի, հարկերի վճարելուց, այլ ոչ թե բարեգործություն։ Եվրոպական սոցիալական մոդելներում անընդունելի է, երբ իշխանությունը փորձում է սահմանափակել քաղաքացուն տրված սոցիալական աջակցություն ցուցաբերելու պետության պարտավորությունը։ Պետությունը կարող է սահմանել աջակցություն, տրամադրելու միջազգայնորեն հաստատված չափանիշներ, բայց չի կարող մտնել մարդու գրպանը եւ թելադրել ինչպես ապրել։ Պարգևատրելը զուտ պատգամավորներին խորը անհավասարության եւ անարդարության մեր իշխանությունների իրական եվրոպական ուղուց շեղվելու եւ կեղծավորության վառ ապացույցներն են։ Թոշակառուների ապրելակերպն է պետության հայելին։ Հարգանքով հանուն ժողովրդավար պետականության կուսակցության նախագահ Արսեն Սարգսյան։ Կանխավ շնորհակալություն։